Իսկ Փամբուկյան Առաջի հարցը վերաբերվում է ֆինանսաբյուջետական հարցին։ Կարող եք առաջի հարցը ձերն է, խնդրում եմ սկսեք։ 2 2 ერთობლივი მდგომარე დღესა ჩვენი კომისიების პირველი საკითხი არის ახალგაზრდა უნივერსიტეტის 26 წლის ბიუჯეტის დამტკიცება, ცვლილებების შეტანა. მეორე. Ողջունում եմ բոլորիս, ուրեմն քաղաքապետարանի կողմից ներկայացվել է բյուջեի փոփոխության նախագիծը։ Նախագիծը փոքրիկ փոփոխություն է, որը վերաբերվում է ընդամենը 3 մասերով, երկու աշխատանքների եւ մեկ եղած աշխատանքի մասով, որը որ մենք ունենք նախատեսված 26 թվականի բյուջեով։ Խոսքը մասնավորապես վերաբերվում է ուրեմն Պարալեթի ճանապարհահատվածի աշխատանքների մասով, նախատեսված էր ընդհանուր գումարը 1 550 778 լարի 26 թվականի բյուջեով, քաղաքապետարանի կողմից ուրեմն որոշվեց, որ այն իրականացվի 2 տարվա կտրվածքով, այսինքն 26-27-ը։ 1 միլիոն ուրեմն նախատեսված 26 թվականի բյուջեով, իսկ 550 778 լարին 27 թվականի բյուջեով։ Փետրվարի 26-ին տեղի ունեցավ Ախալքալաքի մունիցիպալիտետի ժողովի Սակրեբուլոյի հանձնաժողովների համատեղ նիստ։ Օրակարգում քննարկվեցին 5 հարց։ Առաջինը Ախալքալաքի մունիցիպալիտետի ժողովի 2025 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ համար 31 Ախալքալաքի մունիցիպալիտետի 2026 թվականի բյուջեի հաստատման մասին որոշման մեջ փոփոխություններ մտցնելու մասին։ Կետ երկրորդ՝ քաղաքապետարանի ծառայողների հաստիքային ցուցակի հաստատման մասին։ Կետ երրորդ՝ Ախալքալաքի մունիցիպալիտետի պետական եւ Ախալքալաքի մունիցիպալիտետի սեփականություն համարվող ոչ գյուղատնտեսական նշանակության հողերի նորմատիվ գնի սահմանման մասին։ Կետ չորրորդ՝ Ախալքալաքի մունիցիպալիտետի սեփականություն համարվող Ախալքալաքի մունիցիպալիտետի գյուղերում գտնվող մանկապարտեզներ անշարժ գույքը անհատույց պայմանագրի ձևով Ախալքալաքի մանկապարտեզների միավորմանը փոխանցելու եւ համաձայնության տալու մասին։ Կետ հինգերորդ՝ ներքին աուդիտի եւ տեսչական ծառայության 2025 թվականի կատարված աշխատանքի վերաբերյալ զեկույցի լսում։